Հանուն վարչապետի ես ուզում եմ ասեմ, որ շատ հուզիչ է այն շնորհակալությունը, որ քաղաքացիները ցույց են տալիս, եւ ուզում եմ այդ թեթև կարծրատիպն էլ կոտրվի, որ մեր ժողովուրդը շատ շնորհակալ ժողովուրդ է, որ գնահատող, շնորհակալ, ամեն ինչ տեսնող, իմաստուն, եւ այո, մենք էլ պետք է աշխատենք, որ այս դրականը ավելի ու ավելի դառնա մարդակենտրոն, ավելի պարզ օգտագործման մեջ։ Ու շարունակելով բուժաշխատողներին էլ նաև շնորհակալություն եմ հայտնում։ Այսօր նաև մեզ մոտեցան էլի բուժաշխատողներ։ Էդ էլ էր մեզ համար կարևոր, որովհետև իսկապես միասին ենք արել այս ամեն ինչը եւ աշխատելու ենք, որ ավելի ու ավելի լավը լինի մեր առողջության հոգ տանելու համակարգը։ Պարոն վարչապետ, ուզում էի նշել, որ երեխաները նաև այդ ֆենոմենը նրանից է, որ մթնոլորտը, երեխեքը սիրում են կյանքի ուրախության մթնոլորտ։ Ու այդ ուրախ ավտոբուսը իրական Հայաստանում ուրախության, կյանքի փիլիսոփայությունը, հաղթական փիլիսոփայություն է, ու ժողովուրդը դրա կարիքը եւ դրա գնահատանքը հստակ տալիս է։ Ես էլ բոլոր մեր թիմակիցներին եմ շնորհակալ, որովհետեւ ձեր գլխավորությամբ շատ մեծ աշխատանք արվել է 3 տարի, պարոն վարչապետ։ Դրա համար ենք այս կետին հասել։ Հավանիր տեսանյութը եւ բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։